Դասմականդումը սկսվեց այն ժամանակ, երբ մեր զինված ուժերի զինվորականների համար ստեղծեցին այնպիսի պայմաններ, որ մարդիկ քեն ու ուղղակի դուրս գան։ Չի կարող մի բանակում 2 տարվա ընթացքում այդքան հրամանատարներ փոփոխվեն, այդքան պաշտպանության բանակի հրամանատար փոփոխվի, այդքան շտաբի պետ փոփոխվի, որ այդ զինված ուժերը ունենան մարդունակության անհրաժեշտ մակարդակ։ Մի շատ կարևոր բան կա, որը պետք է անպայման արձանագրենք։ Մեր գլխավոր խնդիրները սկսվել են այնտեղից, որ քաղաքական իշխանությունը տիրապետելով տեղեկատվության, որ Հայաստանի և Արցախի ուղղությամբ առկա է լայնամասշտաբ ռազմական գործողությունների մեծ սպառնալիք, երկիրը խաղից պատերազմական իրավիճակի չեն բերել։ Զինված ուժերը փաստացի ամբողջությամբ պատրաստ չեն եղել ադրբեջանական հարվածին։ Այլ կլիներ իրավիճակը դրամագծորեն հակառակ իրավիճակում, եթե զինված ուժերը երկիրը տիրապետելով այդ տեղեկատվությանը, որը ի դեպ քաղաքական իշխող ուժի ղեկավարը նաև իր խոսքով, իր հայտարարությամբ հաստատել է, որ պատերազմից նվազագույն է 2 օր առաջ հետախուզությունը ստացել է տեղեկատվություն, շեշտված, որ դա եղել է վստահելի աղբյուր, որ առկա է լայնամասշտաբ ռազմական գործողությունների սպառնալիք, և այդ պայմաններում զինված ուժերը լիարժեքորեն չի բացազատվել։ Մարդկային կորուստների, վիրավորումների, անհետ կորելու, երևարվելու այս ծավալը այսքան մասշտաբային չէր լինի, եթե ժամանակին պետությունը անհրաժեշտ քայլեր ձեռնարկեր պատրաստվելու այդ գործողություններին։ Կրկնում եմ, քաղաքական իշխանությունը, նվազագույնը քաղաքական իշխանության մի քանի ներկայացուցիչ տիրապետել են տեղեկատվության, որ մեր երկրին սպառնում է պատերազմ և որևէ քայլ չեն ձեռնարկել։ Այն, ինչ այսօր քննարկվում է, սկսած այն նախաձեռնության մասին, որի մասին նոր խոսվեց, 24 միլիոնի դիմաց ծառայությունը կրճատելու ու 4.5 ամիս ծառայելու, սա գալիս է լրացնելու այն ավերիչ, հրեշավոր, ողբերգական հետևանքներ ունեցող այն գործընթացները, որը մենք տեսնում ենք 2018 թվականից հետո։ Սա մեր երկրում անկասկած բերելու է հասարակական ճգնաժամի։ Չի կարող երկրում, որտեղ նույնիսկ սահմանադրական պահանջը, հայրենիքի պաշտպանությունը, բաժանել ունևորների և չունևորների։ Չի կարող մի համայնքում, մի բակում, մի շենքում մեկ երիտասարդը այն պայմաններում, երբ որ նրա ընտանիք ունի սոցիալական բավարար պայմաններ, հրաժարվեն ծառայությունից, իսկ որևէ մեկին դնենք այն իրավիճակի մեջ, որ ստիպված չկարողանա գումար վճարել և ազատվել։ Սա առաջին հերթին գաղափարական և մտածողական, մտածողության պայքար է սա մեր հայրենիքի դեմ։ Մեկ տարի շարունակ, դա բոլորի սպարտն է և այդպես է պետք է շարունակվի։ Հանրակրթական դպրոցներից սկսած, մեր սերունդը դաստիարակել ենք ռազմաերիտասիրական ոգով և գաղափարներով։ Սա արված է այդ համակարգին։ Չի կարող երկրի ծառայությունը մեր հասարակությանը դնի այսպիսի բաժանման և բևեռացման մեջ։ Երկրորդը, սա անարդարության, սա սոցիալական հավասարության լողված մեծագույն հարվածը։ Իվերջո պետք է հասկանանք, եթե խնդիրը այստեղ պայմանագրային զինծառայողների աշխատավարձերի բարձրացումն է, ապա մեր զինծառայողները, որոնք բավականին ծանր, բարդ պայմաններում շատ կարևոր առաքելություն են իրականացնում մեր հայրենիքի համար, անկախ տարբեր նախաձեռնություններից, նրանք և նրանց ընտանիքները պետք է ունենան բարեկեության բարձր աշխարհ։
որևէ նախաձեռնություն չպետք է բերվի, եղածը ապականվի, համակարգը քանդվի, հետո մարդկանց ասեն, գիտեք, մենք պայմանագրերի զինծառայողների աշխատավարձ ենք բարձրացնում։ Ինչի այն մարդիկ, ովքեր մեր երկրի համար ամենակարևորն են անում, որոշ դեպքերում նույնիսկ դառնում են իրենց կյանքի գնով, ինչի նրանց աշխատավարձի բարձրացումը պետք է կախված լինի, թե մենք ինչ ենք բանակում կրճատում, ինչ համակարգ ենք քանդում։ Այն մարդիկ, ովքեր այսօր հավաքվել են, իրենց արդարացի պահանջն են ներկայացնում, նրանք մեր հասարակության այն հատվածն են, ովքեր առաջին հերթին ունեն բարոյական իրավունք ասելու, խոսելու և պահանջելու։ Ես ինքս եկել եմ և մշտապես եմ, եկել եմ սատարելու բոլոր այն հավաքները, բոլոր այն նախաձեռնությունները, որոնք դրված են այս մարդկանց, մեր հայրենակիցների, պահանջների հիմքում։ Հայաստանում, Արցախում, Սյուրքում ապրող ցանկացած մարդու պարքը պետք է դառնա գալու և սատարելու այս մարդկանց, որտև այս մարդիկ մեր հայրենիքին տվել են իրենց համար ամենաթանկը, և նվազագույն այն, ինչ մենք կարող ենք անել, դա այս արդարացի պահանջին սատարելն է։ Շնորհակալություն։